Ես շատ եմ լսել Հայկ Կիրակոսյան անունը, հեքիաթ ասաց Հայկ, ու մի օր որոշեցի, որ անպայման ես էլ պետք է գնամ մասնակցեմ իր կողմից կազմակերպվող այդ հեքիաթային երեկոներին։ Որոշեցի և գնացի։ Երբ որ տեսա առաջի անգամ այդ մարդուն, Հայկ Կիրակոսյանին, իր աչքերից ես պարզապես սարսափեցի։ Վախեցա, մեջս վախ մտավ ու ես երևի 5 րոպե էլ չեմ կարողացել մնամ այդ տարածքում, որովհետև չգիտեմ ինչի ես սկսեցի վախենալ այդ մարդու աչքերից։ Երբ նա ինձ նայում էր, ես ամբողջ մարմնով դողում էի, չգիտեմ այդ ինչ էր կատարվում։ Ես անմիջապես թողել և դուրս եմ եկել այդտեղից։ Ու հիմա, երբ որ Facebook-ում կամ ինչ-որ մի լրատվական կայքում կամ ինտերնետում, չգիտեմ, հանդիպում եմ ես այդ մարդու նկարին, մեջս նորից նույն ապրումներն եմ ունենում, մեջս նորից այդ վախը արթնանում է։ Չգիտեմ ինչի է տենց, ու ես իրա աչքերից շատ-շատ եմ վախենում։